Ես հասկանում եմ, պարոն Ռուբինյան, որ չեք ուզում ոչ շատ հարցեր տանք, բայց այնուամենայնիվ տանք։ Պարոն Գևորգյան, շնորհակալություն ներկայացման համար, ըստ էության պարզ էր հարցի էությունը, բայց ես կուզեմ, որ մի փոքր էլ պարզաբանեք, թե ինչու 2000-ականներից սկսված էս համագործակցությունը չէր եկել հանգել էս կարգավիճակ տալուն մինչ օրս, և մենք հիմա ենք դա անում, և արդյոք գերմանական կողմը միշտ էս հարցը բարձրացրել է, որ իրենց անհրաժեշտ է այդ կարգավիճակը Հայաստանում ավելի խորը և ավելի լայն գործունեություն իրականացնելու համար, և եթե այո, ապա ես ճիշտ եմ հասկանում, որ հենց դա էլ հետևելու այս համաձայնագրի վավերացմանը, և մենք ավելի մեծ ընդգրկվածություն ու ներգրավածություն ենք ունենալու գերմանական կողմից Հայաստանի տարբեր ծրագրեր իրականացնելու գործում, տնտեսության զարգացման և ոչ միայն շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, ըստ էության, ինչու չի իրականացվել այս ամենը տարիներ առաջ, ըստ էության գործընթացը նախաձեռնվել է մոտ 10-12 տարի առաջ, և բազմաթիվ քննարկումների արդյունքում, միջգերատեսչական անհամաձայնությունների որոշակի արդյունքում գործընթացը առաջ չի շարժվել, բայց հավանաբար նախաձեռնողականության պակաս կար, չեմ կարող կոնկրետ ասել ինչ պատճառով չի տեղի ունեցել, բայց ակնհայտ է, որ նախաձեռնություն ենք վերցնում ու տանում ենք առաջ, այդ անհամաձայնությունները միջգերատեսչական հնարավոր է լուծել, հարթել, և այդ ամենի արդյունքում մենք գրեթե մի տարվա ընթացքում հաջողվեց մեզ համաձայնացնել այն բոլոր սուր կետերը, որոնք որ գոյություն ունեին մեր տարբեր նախարարությունների կարծիքներով, և համաձայնացնել գերմանական կողմի հետ, և արդյունքում ունեցանք այն համաձայնագիրը, որ այսօր ունենք։ Այսպիսով ինձ դժվար կլինի գնահատական տալ, թե ինչու մինչև էս չի եղել, իմ համար էլ դա թերևս անհասկանալի, հասկանալով Գերմանիայի կարևորությունը Հայաստանի համար, հասկանալով, որ առևտրային հարաբերություններում Գերմանիան առաջինն է մեր ԵՄ-ը գործընկերների մեջ։ Արձագանք։ Դուք ըստ էության պատասխանեցիք մոտավորապես իմ հարցին, ես հենց դա էի ուզում շեշտվել, որ ցանկության դեպքում դա հնարավոր էր անել, այսինքն եթե մեկ տարում հնարավոր է բոլոր անհամաձայնությունները հարթել, ենթադրում եմ այդ մեկ տարին կարող է նաև 10 տարի առաջ լինել, և մենք 10 տարի առաջ ունենայինք ավելի այդ կարգավիճակը, և հետևաբար դրանից բխող գործունեությունը, որը կարծես թե ոչ մեկի մոտ կասկած չի հարուցում, որ ի նպաստ է մեր երկրին տարբեր ենթակառուցվածքների զարգացման ծրագրերի ռեֆորմներին աջակցություն և այլն, և երկրորդ մասին է կուզենայի, որ արձագանքեիք, ես ճիշտ եմ հասկանում, որ սա մենք բոլորս էլի, այսինքն ճիշտ ենք հասկանում, որ սա բերելու է ավելի լայն ներգրավվածության գերմանական կողմի Հայաստանում և ենթակառուցվածքներ և տնտեսական այլ ծրագրեր, ինչպես նաև, եթե չեմ սխալվում, GIZ-ը ավելի շատ հենց ռեֆորմներին աջակցելու ուղղված ծրագրեր է անում, իսկ AFW-ն ավելի շատ կապիտալ ներդրումների մասով։ Շնորհակալություն։ Այո, ստեյության միանշանակ այս համաձայնագրերի ստորագրումը բերելու է ավելի լայն համագործակցության, բայց ոչ միայն այս համաձայնագրերով է պայմանավորված ավելի լայն համագործակցությունը, այլ ընդհանուր հայ-գերմանական միջկառավարական հանձնաժողովի աշխատանքներով, և առաջիկայում այո, պլանավորում ենք հանդիպում հոկտեմբեր, նոյեմբեր ամսին ավելի ճիշտ, որտեղ որ ընդհանուր օրակարգը քննարկվի, մենք բավականին հարով ստորակարգ ենք պատրաստում ձևավորել, և արդեն իսկ աշխատել ենք մեր գերմանական գերմանացի գործընկերների հետ, որպեսզի այդ օրակարգը ավելի հարստացնենք, և իրենց կողմից ցուսաբերվող քաղաքական ակտիվությունը նաև տարբեր այցեր, ասենք իրենց միջազգային համագործակցության նախարարը, եթե չեմ սխալվում, առնվազն վերջին տասնամյակում Հայաստանում չէր եղել, այսինքն անցած տարի կայացավ այդ այցը, հանդիպումներ տեղի ունեցան վարչապետի հետ, նախարարի հետ, և այո, այս հարցը համաձայնագրերի հետ կապված բազմիցս հնչեցվել է իրենց կողմից, և այսօր ունենք այդ լուծումը։